Ցել է իր ասելուց, ենթադրում եմ, որ պաշտպանության հանձնաժողովի նախագահը գոնե տեղյակ կլինի, թե ինչ բովանդակությամբ առաջարկել են դրանք, ինչ նախապատրաստական փուլի մասին է խոսքը, եւ եթե չի կարող բովանդակությունը փոխանցել, գոնե մոտավորապես ինքը կամ չգիտի բովանդակությունը, գոնե մոտավորապես պատկերացնում եք, թե ինչի մասին է խոսքը։ Դուք ասկ թերթից եք, չէ՞։ Ես պաշտպանության հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանն եմ։ Ձեզ տեղեկացնում եմ, որ տեղեկացված եմ, չէ՞։ Անազգանուս եմ տեղեկացնում ձեզ։ Տեղեկացնում եմ, որ որոշ չափով տեղեկացված եմ։ Շատ ուրախ եմ։ Տեղեկացված եմ, բնականաբար խոսքը գնում է զրոյական կետից սկսելու մասին, եւ Հայաստանի Հանրապետությունը տվել է իր համաձայնությունը այդ աշխատանքների սկզբին մասնակցելու համար։ Վարչապետը դրա մասին է ասել։ Եթե թույլ կտաք, ես հավելեմ, հա, եթե թույլ կտաք, ես հավելեմ, ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ այդ մասին նաև գրավոր ծանուցվել է Ռուսաստանի Դաշնությունը, խոսքը մեր կողմից համաձայնության մասին է, եւ այն պահին, երբ որոշակի տեխնիկական հարցերի վերաբերյալ ձեռք կբերվի համաձայնություն, Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է սկսել հանձնաժողովի ձևավորման գործընթացը եւ անցնել բուն աշխատանքներին։ Նախապատրաստական փուլը հանձնաժողովի ձևավորմանն է վերաբերվում նաեւ։ Շնորհակալություն։ Մենք ինչպես 2013 թվականին, հա, Սերժ Սարգսյանի ցանակնկալ կերպով իմացանք, որ հայ ժողովուրդն ուզում է ԵԱՏՄ-ի մաս կազմել, այդպես էլ երեք անակնկալ կերպով Նիկոլ Փաշինյանից իմացանք, որ Հայաստանը իր համաձայնությունը տվել է Մոսկվայից իջեցված առաջարկի հետ կապված դեմարկացիայի եւ դելիմիտացիայի աշխատանքների մեկնարկի մասով, ինչու հանրությանը մանրամասներ չի փոխանցվում, երբ որ Նիկոլ Փաշինյան ասում է, որ Հայաստան իր համաձայնությունը տալիս է, նա ում հետ է քննարկել, ովքեր են այդ համաձայնությունը տվել, թե վարչապետը միաձայն է նման որոշման հանգել։ Նախ կարծում եմ համեմատությունը բացարձակ տեղին չէ։ Երկրորդը, Հայաստանի Հանրապետության վարչապետը բազմիցս հայտարարել է, որ Հայաստանի Հանրապետությունը հետաքրքրված է եւ շահագրգռված է այս գործընթացը սկսելու մեջ, խոսքը բնականաբար գնում է դելիմիտացիա եւ դեմարկացիայի գործընթացի մասին։ Ինչպես արդեն նշեցի, վարչապետը ինչպես հայտարարել է, Հայաստանը ընդունել է այդ առաջարկը, այդ մասին գրավոր ծանոցել է ռուսական կողմին, եւ եւս մեկ անգամ ուզում եմ կրկնել, որ որոշակի տեխնիկական հարցերի շուրջ համաձայնություն ձեռք բերելուց հետո պատրաստ է ձևավորել հանձնաժողով եւ անցնել աշխատանքներին։ Ինչ վերաբերվում է թաքուն ինչ որ գործընթացներին, որոնք որ ձեր ձևակերպմամբ ժողովրդի թիկունքում են տեղի ունեցել, անկեղծ ասած չեմ հասկանում դրամաբանությունը։ Հայաստանի կառավարությունը իդեմս վարչապետի բազմիցս հայտարարել է, որ Հայաստանը պատրաստ է եւ շահագրգռված է այս գործընթացը որ առաջ սկսել։ Հետեւաբար անկեղծ ասած այդ համեմատությունը չեմ հասկանում եւ ինչի մասին է։ Եվ բովանդակության մասին այս պահին վաղ է խոսել։ Մենք խոսում ենք նախապատրաստական աշխատանքների սկզբի մասին։ Եվ ինչպես ասեցի, այդ հարցի վերաբերյալ որոշակի տեխնիկական հարցերի շուրջ համաձայնության ձեռք բերելուց հետո Հայաստանը պատրաստ է լինելու ձևավորել հանձնաժողով եւ սկսել ուն աշխատանք։ Ես կներեք մի բան էլի լրացնեմ կապված ձեր հարցի հետ, մասնավորապես այն թեզի, որ շրջանառվում է, օրինակ, գաղտնի բանակցություններ են տեղի ունենում, ես ուզում եմ հարցնել, դուք գիտեք պրակտիկայում որևէ դեպք, երբ բանակցությունները մանավանդ այս բնույթի տեղի ունենում հանրային։ Մենք պետք է հասկանանք, ինչ իրավիճակի հետ գործ ունենք, ինչ կարևորության, ինչ նրբությունների գործ ունենք մարդկային կյանքերի հետ, գործ ունենք շատ լարված իրավիճակի հետ, եւ ցանկացած քննարկման ցանկացած դրվակ շատ կարևոր է, որ դրանք չխոչընդոտվեն, չխաթարվեն։ Մանավանդ մենք ունենք դեպքեր, երբ օրինակ ինչ որ փաստաթղթերի արտահոսքեր են, հա, տեղի ունեցել, դրանք սևով ծածկվել են, ներկայացվել են բոլորովին, այլ բան իհարկե մենք հետո տեսել ենք ինչ եղել, եւ դրանք
գործընթացների վրա, որոնք առանց այդ էլ բավականին բարձ ընթացքով են տեղ ունենում, իրենց բացասական ազդեցություն են ունենում և ամենևին չեն նպաստում Հայաստանի Հանրապետության պետական շահերին։ Եվ մենք էլ տեսնում ենք, որ մեր երկրի ներսում էլ կան բազմաթիվ խմբեր, խմբակներ, որոնք ամեն ինչ անում են գործընթացները խափանելու և ըստ այդմ ներքաղաքական դիվիդենտներ շահելու համար, և դրա համար ես խնդրում եմ, որ այս թեզերը հնարավորինս քիչ օգտագործենք, որովհետև դրանք նախ կներեք, բայց անմիտ են, որովհետև բանակցությունները ըստ էության հանրային չեն լինում, դրանք գաղտնի են բանակցությունները։ Մի փոքր ես ավելացնեմ, պարոն Կիրակոսյան, գաղտնիությունը խիստ անհրաժեշտ է, որովհետև դա առնչվում է սահմանում տեղակայված ուժերի դասավորությանը այս պահիդրությամբ ևս, և դա պետքա արվի շատ զգույշ, որպեսզի նոր կրակելու օջախներ չառաջանան։